մեկը։ Շնորհակալություն հաջորդ հարցի համար, հանրային հեռուստաընկերություն։ Շնորհակալություն։ Պան վարչապետ, շաբաթներ առաջ հայտնի դարձավ, որ Հայաստանի ու Ադրբեջանի փոխադարձ համաձայնության բուն խաղաղության համաձայնագրի նախագծի ցանվել է տարածաշրջանային հաղորդակցություններին վերաբերող հոդվածը։ Ինչու հայկական կողմը գնաց նման քայլի և արդյոք սա հերթական զիջումը չէ միջանցքի պահանջից չհրաժարվող ադրբեջանական կողմին։ Շնորհակալություն։ Գիտեք, ես այդպիսի մեկնաբանություն առաջին անգամ եմ լսում, ճիշտն ասած հակառակ մեկնաբանություններն եմ լսել, որովհետև Հայաստանում էլ կային մեկնաբանություններ, որոնք դա փորձեին անում ներկայացնել որպես մեծ հաջողություն, կան նաև մեկնաբանություններ, որոնք փորձեին անում ներկայացնել որպես մեծ անհաջողություն, բայց ես կարծում եմ, որ ըստ էության ամենակարևոր սկզբունքները, որոնք այդ հարցի պատասխանը տալիս են, միմյանց տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը ճանաչելու սկզբունքն է, որը խաղաղության պայմանագրի մեջ, պայմանագրի նախագծի մեջ արդեն իսկ արձանագրված է, և ինչ վերաբերվում է հաղորդակցությունների բացմանը, ես կարծես թե նախորդ հարցինի պատասխան ձևակերպեցի մեր դիրքորոշումները և մոտեցումները, որոնք իմիջայլուց ասեմ ասվածի մեջ կարծես թե ոչ մի նոր բան չկար, որովհետև այդ դիրքորոշումը մենք նախկինում բազմիցս արձանագրել ենք։ Ինչ վերաբերվում է խաղաղության պայմանագրի նախագծի շուրջ տեղի ունեցող գործընթացներին, ես օգտվելով ձեր հարցի առիթից կուզենամ մեր ուշադրությունը հրավիրել մի հետևյալ հանգամանքի վրա և այն ըստ էության նոր առաջարկի վրա, որը Հայաստանի Հանրապետությունը ներկայացնում է, ներկայացրել է Ադրբեջանին, ճիշտ է պետք է խոստովանեմ, որ դա ընդամենը 3 է տեղի ունեցել, և օբյեկտիվորեն պաշտոնական Բաքուն դեռ թերևս չի էլ հասցրել ծանոթանալ այդ առաջարկի էությանը, իսկ առաջարկի էությունը հետևյալն է, որ խաղաղության պայմանագրի նախագծում, վերջին նախագծում մենք ունենք 17 հոդված, 17 հոդվածի նախագիծ, 17 հոդվածից 13-ը լիարժեք համաձայնեցված են ներառյալ նախաբանը։ Եվս 3 հոդված բաղկացած է մեկից ավելի նախադասությամբ, նախադասությունից, և այդ հոդվածների մեծամասնության բառապաշարը համաձայնեցված է։ Որն է մեր առաջարկի էությունը։ Մեր առաջարկի էությունը հետևյալն է, վերցնել բոլոր համաձայնեցված հոդվածները և ձևակերպումները, և դա ստորագրել որպես խաղաղության պայմանագիր, որտեղ հենց ինքը կա նաև խաղաղության պայմանագիր, և ինչու ենք մենք դա հնարավոր համարում, որովհետև ըստ էության այնտեղ արձանագրված են Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության բոլոր սկզբունքները, ըստ էության ներողություն բոլոր հիմնարար սկզբունքները, և այսպես թե այնպես մենք և երբևէ որևէ մեկը չի կարող ունենալ այնպիսի խաղաղության կամ որևէ պայմանագիր, որ բոլոր հնարավոր հարցերը կարգավորի։ Մեր առաջարկի էությունը հետևյալն է, ինչ այս պահին արդեն համաձայնեցված է, դա ստորագրել և վավերացնել, մնացած բոլոր հնարավոր հարցերի քննարկումը շարունակել, որովհետև էլի եմ ասում, և մեր խաղաղության նույնիսկ ամենաիդեալական պայմանագիրը, և որևէ այլ կողմերի, ուրիշ կողմերի, ուրիշ երկրների միջև ստորագրված խաղաղության պայմանագրերը բոլոր հարցերի պատասխանները միևնույն է չեն տալիս։ Այս դեպքում առավել ևս հենց արդեն իսկ համաձայնեցված հոդվածներում կա մեխանիզմ, որ
որը հնարավորություն է տալիս մշտական գոյություն ունեցող հարթակում քննարկել բոլոր հնարավոր հարցերը, որոնք կապված են խաղության պայմանագրի իրականացման հետ։ Եվ գումարած դրան ենթադրվում է, որ այդ պայմանագրի ստորագրումից հետո նաև դիվանագիտական հարաբերություններ կհաստատվեն երկու երկրների միջև, ինչը լրացուցիչ պլատֆորմ կդառնա բոլոր հնարավոր հարցերը քննարկելու համար։ Եվ պարզեր միտքը գաղափար ինչում, այսինքն վերցնել այն հոդվածները, ընդ որում էլի եմ ասում, վերնագիրը, նախաբանը, 17 հոդվածից 13-ը լիարժեք համաձայնեցված։ Եվս 3 հոդված համաձայնեցված է մասնակի, ընդ որում այնտեղ հոդվածներ ունենք, որը երկու նախադասությունից է բաղկացած, մի նախադասությունը համաձայնեցված է, մեկ մյուսը համաձայնեցված չէ։ Եվ ունենք հոդված, որի բառապաշարը ընդհանուր առմամբ համաձայնեցված է։ Այսինքն վերցնել այս պահին ինչ կա համաձայնեցված, ստորագրել և անցնել առաջ, շարունակել քննարկումները այն հարցերի, որոնք այս պահի դրությամբ համաձայնեցված չեն, կրկնում եմ մանավանդ հաշվի առնելով, որ դրա համար արդեն իսկ համաձայնեցված հոդվածները բոլոր հնարավոր մեխանիզմները առաջարկում են։ Շնորհակալություն։